Առաջիկա գիշերը եւ առավոտյան Հանրապետության լեռնային եւ նախալեռնային գոտիներում կանխատեսվում է ձյուն ճանապարհներին առավոտյան ժամերին մերկասառույց։ Ուստի հատկապես նշված գոտիներում առավոտյան ժամերին վարորդներին հորդորում են ցուցաբերել զգոնություն։ Այս պահի դրությամբ Հայաստանի սահմաններին է մոտենում միջերկրական ծովի վրա պտտվող ցիկլոնը, որը ակտիվ է լինելու հատկապես այսօր գիշերը եւ վաղը առավոտյան ժամերին։ Արմանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք այս ցիկլոնի հետ կապված անպամացության ծածկը, որը գտնվում է մեզնից դեպի հարավարևմուտք եւ տեղափոխվում է դեպի Հայաստանի տարածքի վրա։ Այսպիսով, առաջիկա գիշերը եւ առավոտյան ժամերին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ լեռնային եւ նախալեռնային գոտիներում ձյան, իսկ հովտային գոտիներում թազյան եւ ձնախառն անձրևի տեսքով։ Եւ քանի որ այս Սա միջերկրական ծովի ջրերի վրայից իր հետ բերում է տաք եւ խոնավոթային հոսանքներ, ուստի այսօր գիշերը երեքվա այդ համեմատած օդի ջերմաստիճանը բոլոր մարզերում կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Շիրակում առաջիկա ժամերից սկսված սպասվում են ձյան տեսքով տեղումներ, որոնք կավարտվեն առավոտյան ժամերին, գիշերը մարզում 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 6 աստիճան տաքություն է սպասվում։ Խոտայքի լեռնային գոտիներում գիշերը եւ առավոտյան սպասվում է ձյուն, դեպի կեսօր տեղումները կդադարեն։ Գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 6 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Խոտայքի նախալեռնային հատվածներում տեղումները կլինեն թազյան եւ ձնախառն անձրևի տեսքով, գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում առաջիկա ժամերից կսկսվեն տեղումներ, որոնք ակվեն մինչև առավոտ, առանձին հատվածներում ձյունը կլինի ինտենսիվ, գիշերը 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 4 աստիճան տաքություն է սպասվում։ Լոռու մարզում գիշերային ժամերին պետք է սպասել 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 11 աստիճան տաք է, մարզում գիշերը սպասվում են տեղումներ։ Տավուշում սպասվող տեղումները հիմնականում կլինեն անձրևի տեսքով, գիշերը 1-ից 6 աստիճան է, ցերեկը 8-ից 13 աստիճան տաքություն է սպասվում։ Հարակածոտնի լեռնային շրջաններում առաջիկա ժամերից կսկսվի ձյուն, գիշերը դա առանձին հատվածներում կլինի ինտենսիվ կուղեցվի բքով ցածր հորիզոնական տեսանելիությամբ, գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 3 աստիճան տաքություն է։ Արագածոտնի նախալեռնային հատվածներում սպասվում է թազձյուն ձնախառն անձրև, գիշերը 0-ից 3 աստիճան է, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն է սպասվում։ Արարատի մարզում գիշերը սպասվում է անձրև, ձնախառն անձրև, գիշերը 0-ից 4 աստիճան է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն է։ Գիշերը տեղումներ են սպասվում նաև Արմավիրում, գիշերային ժամերին 0-ից 4 աստիճան է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային շրջաններում գիշերը եւ առավոտյան սպասվում է ձյուն, գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 3 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 4 աստիճան է, ցերեկը 6-ից 8 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի հովտային գոտիներում առանձին հատվածներում գիշերը սպասվում է անձրև, ցերեկը տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 2-ից 7, ցերեկը 10-ից 15 աստիճան տաք է։ Սյունիքի նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը ջերմաստիճանը կտատանվի 8-ից 13 աստիճան տաքության սահմաններում։ Արցախում գիշերը առանձին հատվածներում սպասվում են թույլ տեղումներ, մարզում գիշերային ժամերին 2-ից 6, ցերեկը 10-ից 15 աստիճան տաքություն է։ Եվ մայրաքաղաքում գիշերը եւ առավոտյան սպասվում են տեղումներ թազձյան եւ ձնախառն անձրևի տեսքով, գիշերը 0-ից 2 աստիճան է, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է սպասվում։ Այսքանը եղանակի մասին եթերում աշխատում էր Գագիկ Սուրենյանը, կհանդիպենք վաղը։